Ողջույն, Մեդմեդիայի տաղավարում տղամարդու առողջություն հաղորդաշարն է, ես Սյուզի Ասատրյանն եմ, իմ հյուրն է անդրոլոգ ուրոլոգ Գևոր Գրիգորյանը, բարև ձեզ բժիշկ։ Բարև ձեզ։ Ինչպես յուրաքանչյուր հաղորդման ընթացքում, այսօր եւս առանձնացրել ենք բավականին հետաքրքիր թեմա, խոսքը թլպատման մասին է։ Եկեք հասկանանք առհասարակ ինչ է թլպատումը եւ արդյոք միայն կրոնական նկատառումներով է այն կատարվում։ Նախ, թլպատումը դա կրոնական նկատառումներով կատարվում է կոնկրետ հավատմունքի տեր մարդկանց մոտ, կոնկրետ, այսպես ասած, մահմեդական, արաբական աշխարհի հիմնական ներկայացուցիչների մոտ, որպես ու հրեաների մոտ, որպես կրոնական ծես։ Բայց թլփատումը գլոբալ առումով դա հիվանդության բուժում է, որպես կիրառվում, ասենք, Եվրոպայի դրասայի մոտ, հիվանդության բուժում է կիրառվում, որպես, ասենք, չգիտեմ, հայերի մոտ, կաթոլիկների մոտ, այնտեղ ուղափարների եւ այլոց մոտ, այսինքն դա կրոնականության հետ որևէ կապ չունի։ Ինչպես նաեւ վերջին տարիներին դա կիրառվում է նաեւ հիգիենիկ նկատառումներով։ Թլփատումը հիմնականում մենք կիրառում ենք, օրինակ, ֆիմոզ կոչվող հիվանդության ժամանակ, երբ այդ ծայրային թլիփը նեղանում է եւ գլխիկի մերկացումը դառնում է անհնար։ Ինչպես նաև կատարում ենք արնանդամի բորբոքման ժամանակ, դա կոչվում է քրոնիկական բալանիտ կամ բալանապոստիտ, որը որ եթե դեղորայքով բուժում է, սակայն ինֆեկցիան մաշկի մեջ է, անհրաժեշտ է այդ մաշկը հեռացնել։ Ուստի միայն կրոնական, այսպես ասած, տեսանկյունից նայել թլփատմանը մի փոքր սխալ է։ Իհարկե, կան մարդիկ, կան այդպիսի մշակույթի հետևորդներ, ովքեր որ կրոնական են անում դա։ Մեր մոտ, որպես բժիշկ, որպես այդ վիրահատությունը կատարող մարդ, ես ասում եմ, որ դա հիվանդության բուժում է եւ հիգիենիկ պրոցեդուրա է, որը որ տղամարդուն հետագայում ձեռքը պահում շատ տարբեր, այսպես ասած, պրոբլեմներից։ Որ դեպքում է այն ցուցված, ավելի մանրամասն փորձենք հասկանալ։ Ասացի արդեն, որ ծայրային թելիփի նեղացման պարագայում է այն ցուցված եւ արտանդամի բորբոքման ժամանակ է այն ցուցված, երբ որ ինֆեկցիան տեղակայված է մաշկի մեջ։ Տեսեք, օրինակ շաքարային դիաբետով տղամարդկանց մոտ դա անհամեմատ ավելի հաճախ է հանդիպում։ Տղամարդիկ, ովքեր որ հիգիենային չեն հետևում եւ ամեն օր կամ նույնիսկ օրը երկու անգամ լվացումներ չեն անում, իրենց մոտ ավելի հաճախ է դա հանդիպում։ Եվ բնականաբար, օրինակ, շաքարային դիաբետով տղամարդու մոտ, երբ դա առաջանում է, իրեն արդեն ցուցված է կատարել տվյալ միջամտությունը։ Տեսեք, այդ նույն ֆիմոզը ինքնին հանդիսանում է արնանդամի քաղցկեղի զարգացման ռիսկի գործոն։ Ուստի կրոնական, այսպես ասած, դոգմատիզմին հետևելով վատնել սեփական առողջությունը այդքան էլ ճիշտ չէ։ Ուստի իմ խորհուրդն է, եթե մարդիկ ունեն պրոբլեմա, ապա դիմեն բժշկի ու բժիշկը այդ ցուցումը կդնի կամ կհետքի այդ ցուցումը, որ գիտեք, իմաստ չկա այս միջամտությունը անել։ Շատ տղամարդիկ, ասում եմ, էլի կրկնվում, որ հիգիենիկ նկատառումներից ելնելով են այդ ամենը գալիս են դիմում են բժշկի որպես կոսմետիկ միջամտություն անելու, իրականացնում են, այո։ Բայց եկեք հասկանանք, բժիշկ Գրիգորյան, թլփատումը որևէ կեր բացասական հետևանք թողնում է տղամարդու սեռական առողջության վրա։ Բացասական հետևանքներ չեն լինում սեռական առողջության վրա, ուղղակի որպես հետևանք լինում է հետևյալը, տղամարդը հարաբերությունը սկսում է ավելի ուշ ավարտել, որովհետև արդանդամի գլխիկը արդեն իսկ ներքնազգեստի հետ շփվելով եւ չունենալով այդ կաշվե պացիանը, զգայունությունը մի փոքր նվազում է եւ հարաբերության տևողությունը երկարում է։ Տղամարդը այդ պարագայում, այսպես ասած, նույն այդ բալանապոստիտից եւ ֆիմոզից զերծ է մնում, որովհետեւ այլևս հնարավորություն չկա, որպեսզի խնդիրը զարգանա իր մոտ։ Այսինքն, որպես բացասական հետևանք, ես չեմ կարող որևէ մեկը մատնանշել, որպես դրական ազդեցություն, դա արդեն, ասենց ասեմ, ճակերտերով ասած, ըստ ճաշակի, դա ինչքանով է դրական ազդեցություն թողնում տղամարդու սեռական կյանքի վրա։ Բժիշկ, առաջարկում եմ դիտել փոքրիկ տեսանյութ, որը պատրաստել են իմ գործընկերները Գրիգոր Անդրեասյանը եւ Օֆելիա Պողոսյանը, հասկանանք մեր քաղաքացիները որքանով են տեղեկացված, ինչ է թլփատումը։ Ինչ է թլփատումը։ Ինչպես։ Գիտեք, ինչ է թլփատումը։ Երբ ըստ ձեզ դա ինչի համար է արվում։ Մուսուլմանական ընդունված կարգ է, օրենք է, երեխան ծնվում է, թլփատում են։ Այսինքն ոչ միայն նրանք, հրեաները նույնպես։ Իսկ Հայաստանում ինչպես եք վերաբերվում թլփատում անելուն։ Առաջ անգամ եմ լսում, Հայաստանում այդպիսի խնդիր չկա, այստեղ հայերը։
Ինչ է թլպատումը? Չգիտենք։ Ըստ ձեզ Հայաստանում կատարվում է թե ոչ։ Չէ, երևի, օրը լավ է։ Ըստ ձեզ Հայաստանում կատարվում է թե ոչ։ Այո, կատարվում։ Լավ, շնորհակալ։ Դա արաբների մոտ է, որ թլպատում են ծնվելուց։ Հայաստանում կատարվում է թե ոչ, դենեք։ Ոնց կարա կատարվի, մենք քրիստոնյա ենք։ Ինչ է թլպատումը? Ինչ։ Ինչ է թլպատումը։ Ըստ ձեզ Հայաստանում կատարվում է։ Տեղ եկեք, ինչ է թլպատումը։ Ինչա։ Ինչ է թլպատումը։ Չէ, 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 չգիտեմ։ Ինչ է թլպատումը։ Ինչպես։ Ինչ է թլպատումը։ Դա մուսուլմանների եւ հրեաների մոտ ընդունված կարգն է, դա Հայաստանի հետ կապ չունի։ Հայ ժողովրդի հետ կապ չունի։ Ինչ է թլպատումը։ Թլպատումը։ Ուայ, այդ թուրքական եսի մեծ զզվելի բաներն է, չգիտեմ, ճիշտ ասած այդ։ Հայաստանում այսինքն չի կա։ Չէ, չէ, ոչ, ոչ, բացարձակ։ Այո։ Այ, ինչպես նկատեցինք, մարդիկ մեծամասամբ էլի կրոնական ինչ-որ տեսակարգի հետ են կապում թլփատումը, ինչ-որ գիտելիքի պակաս է, ինչու՞ն է խնդիրը, որ մարդիկ տեղեկացված չեն։ Առաջին հերթին տեղեկացվածության պակաս է, որովհետև այո, մարդիկ ճիշտ են, անկեղծ ասած, մարդիկ չեն սխալվում, դա արաբական աշխարհում, դա մուսուլմանների մոտ ընդունված կարգ է, կրոնական կարգ է։ Սակայն շատ, այսպես ասած, ցավում եմ, որ արաբական կամ մուսուլմանական ծիսակարգի PR-ը կամ տեղեկացվածության տարածումը ավելի բարձր է եւ ավելի լայն շրջանակներ են դրան տիրապետում, քան բժշկական միջամտության անհրաժեշտությունը։ Ոչ ոք չի ասում Հայաստանի Հանրապետությունում, որ դա պետք է լինի ծիսակարգ, դա պետք է լինի, չգիտեմ, կրոնական ինչ-որ արարողություն, դա արվում է բժշկական նկատառումներով եւ թե որպես բժիշկ, թե որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հայ մարդ, ես պնդում եմ, որ եթե կա բժշկական ցուցում, դա ցանկալի է անել, եթե չկա այդ բժշկական ցուցումը, ապա անիմաստ ինչ-որ բաներ չհորինենք։ Խնդիրը կայանում է նրանում, որ մարդկանց տեղեկացվածությունը եւ տեղեկացվածության աստիճանը, ավելի ճիշտ, շատ մեծ դեր ունի իրենց առողջության վրա, մարդիկ չգիտեն, օրինակ, որ դա կիրառվում է բժշկական առումով, նույն այդ մարդիկ, չգիտեմ, դավադրապաշտական տեսություններ են հորինում շատ այլ բժշկական միջամտությունների վերաբերյալ։ Հասկանանք մի բան, որ ոչ ոք չի պարտադրում երեխային ծնվելիս թլփատել, դա նույնիսկ բժշկական տեսանկյունից խորհուրդ չի էլ տրվում, բայց եթե երեխան ունենում է պրոբլեմ, ասենք փոքր հասակում, արդեն սեռական զարգացման ժամանակ, ապա ինչ կրոնական այդ, այսպես ասած, ավանդույթին զոհ գնալով երեխային դնենք արդանդամի քաղցկեղի առաջացման ռիսկի տակ, ես գտնում եմ դա անմարդկային որպես բժիշկ եւ համարում եմ, որ պայմանականություններին հետևելով չի կարելի սեփական առողջությանը վնաս հասցնել։ Ինչ կմտածեն մեր համակարգացիները, դա իրենց, այսպես ասած, անձնական խնդիրն է, իրենք են իրենց համար որոշում, եթե իրենք ուզում են հետագայում ավելի լուրջ խնդիրներ ունենան, եթե ունեն արդեն ծայրային թելիփի նեղացում, ապա թող գնան ունենան, բայց եթե մենք խոսում ենք բժշկական ցուցումից, ապա եթե կա ծայրային թելիփի նեղացում, անհրաժեշտ է կատարել ծայրային թելիփի հատում, թլփատում։ Եթե կա արդանդամի քաղցկեղի զարգացման ռիսկ, այո, պետք է կանխել ռիսկը։ Եթե կա քրոնիկական ռեցիդիվող արդանդամի բորբոքում, այո, պետք է այդ բորբոքման պատճառը վերացնել։ Եվ որպես բժիշկ ես չեմ կարող մարդու առողջությունը դնել զոհասեղանին կրոնական պայմանականությունների համար։ Այսինքն դա այնպես չի, որ քրիստոնեությունը հստակ արգելք է դնում թլփատման վրա։ Պատկերացրեցինք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Եվ ուղղակիորեն բնակչության գրագիտությունը ազդում է այդ մարդկանց առողջության վրա, ինչ ասեմ, մեկ տեսակ այդ ինչպես էին կաշկանդվում պատասխանելուց մեր քաղաքացիները, ինչպես էին մեկնաբանում այդ ամենը, այսինքն չի կարելի բժշկական միջամտությանը միայն կրոնական դիտանկյունից նայել։ Մենք բոլորս քրիստոնյա լինելով հասկանում ենք, օրինակ, արյան փոխներարկման անհրաժեշտությունը, բայց գիտենք, որ կան աղանդներ, որոնք թույլ չեն տալիս արյուն փոխներարկել, եւ իրենց հարազատը մահանում է իրենց որոշման համար, բայց չի կարելի մարդու կյանքը զոհաբերել, դա նույնիսկ մեր սահմանադրությանն է հակասում, որտեղ որ նշված է, որ մարդը բարձրագույն արժեք է։ Այսինքն
Ես ինքս քրիստոնյա եմ, ես ինքս հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ եւ աստվածավախ մարդ եմ, բայց աստված չի ասում ոչ մեկին սեփական առողջությունը վատնի, ինչա թե աշխարհում որևէ տեղ որևէ կարոնի հետևորդներ անում են ինչ որ բան։ Պետք է ամեն ինչը ճիշտ գնահատենք եւ ճիշտ, այսպես ասած, մոտեցում ցուցաբերենք եւ դա լայնորեն տարածենք ժողովրդի մեջ։ Բժիշկ, կա ձեր աշխատանքային փորձից ելնելով, հայ տղամարդը դժվարությամբ է գնում այս քայլին, երբ լինում է ցուցում, նրանց առաջին կարծիքը, տպավորությունը ո՞րն է։ Բնականաբար, երբ լինում է ցուցում եւ մենք առաջարկում ենք այդ միջամտությունը, առաջի հարցը հետեւյալն է, որ ասում ենք անհրաժեշտ հելփատում իրականացնել, առաջի հարցը հետեւյալն է. Թուրքի պես։ Բնականաբար ոչ, թուրքի պես չէ անհրաժեշտ է թելփատում իրականացնել ձեր առողջության համար, ոչ թե ինչ-որ մեկի պես։ Եվ հաշվի առնելով այն փաստը, որ Կովկասյան եւ Անդրկովկասյան տղամարդիկ, հայ տղամարդիկ իրենց սեռականության, այսպես ասած, սեռականությանը անհամեմատ ավելի բարձր տեղ են տալիս, քան օրինակ եվրոպացիկ տղամարդիկ, դրան շատ ուշադիր են վերաբերվում, բոլոր հարցերը տալիս են մանրամասն եւ երբ որ հարցը հասունանում է արդեն միջամտությունը իրականացնել, չէ, տղամարդուն ավելի լավ է ինքը ունենա նորմալ սեռական կյանք, քան ունենա, ասենք, չգիտեմ, առանձին քրոնիկ բորբոքում կամ թլիպի նեղացում, որովհետև դա էականորեն բացասաբար է անդրադառնում տղամարդու սեռական կյանքի վրա։ Իսկ վերարտադրողական առողջության վրա որևէ տեսակի ազդեցություն վերարտադրողականության վրա թլփատումը չունի, որովհետև թլփատումը ընդամենը մաշկի հեռացում է, իսկ սերնատար ուղիները եւ տղամարդու սեռական ֆունկցիան ապահովող նյարդերը այդ մաշկից շատ հեռու են։ Այսինքն սեռական հարաբերության ժամանակ անհարմարավետության խնդիր կարող է զուտ առաջանալ։ Անսովորության, որին մոտ 1 ամսվա ընթացքում հիմնականում տղամարդիկ ընտելանում են։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ Մեդմեդիայի տաղավարում տղամարդու առողջություն հաղորդաշարն էր։